Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության անդամ Ալեքսանդր Արզումանյանը, որը եղել է Մակում Հայաստանի առաջին դեսպանը, այս կազմակերպության անբյունից նախագահ Սերժ Սարգսյանի ելույթն ընդհանուր համատեքստում դրական է գնահատում։ Նրա խոսքով ելույթը սպասարկել է Հայաստանի արտաքին քաղաքական շահերը։ Պատգամավորի գնահատմամբ ճիշտ է, որ նախագահը հենց այդ անբյունից խոսեց հայ-թուրքական արձանագրությունների մասին։ Ես ինքս կողմնակից լինելով հայ-թուրքական հարաբերություններին տեսնում էի, որ վտանգներ կան այդտեղ, մասնավորապես պատմաբանների հանձնաժողովը եւ այլն, որ ստորագրության թանակը դեռ չչորացած Թուրքիան Արցախը որպես նախապայման դրեց, ասաց բանախոսը։ Նա նկատել է, որ հայ-թուրքական հարաբերություններ որպես այդպիսին գոյություն չունեն։ 1992 թվականից առանց նախապայմանների հարաբերություններ հաստատելու փորձեր են արվում, բայց Թուրքիան թշնամական քայլ է արել Հայաստանի նկատմամբ, նրան շրջափակման մեջ դնելով և Ադրբեջանի շահերը սպասարկելով։ Հարցին, թե հնարավոր է, որ արձանագրությունները գրողիցոցն ուղարկելուն նոր փուլ հաջորդի, Ալեքսանդր Արզումանյանն ասել է. Թուրքիան մաս է եղել հայ ադրբեջանական Լեռնային Ղարաբաղ Ադրբեջան կոնֆլիկտի, որովհետև թշնամական գործողություն է իրականացրել Հայաստանի նկատմամբ մեզ բլոկադայի ենթարկելով, եւ այստեղ արձանագրությամբ կամ պայմանագրով չէ, որ արվում, միակողմանի քայլ են արել, իրենք էլ այդ քայլը պետք է վերացնեն։ Բլոկադան բացելու համար պայմանագիր չեն կնքում, ինչպես եւ բլոկադա հայտարարելու համար, այնպես որ նոր փուլ չի սկսվում, վերադարձի շրջանս հյուր, ինչպես չկար հարաբերություններ, այնպես էլ դեռևս չկա։ Հավանաբար ճիշտ կլինի հետ կանչելուց հետո, իմ կարծիքով, վերսկսել տարբեր ֆորմատի շփումները, որպեսզի մեկ այլ արձանագրություն ստորագրվի եւ շատ ավելի կարճ, շատ ավելի կոնկրետ